մտնած 1 եմ ոտից գլուխ, բայց այդ 1-ը ես չեմ։ Այսքան տարվա ճամփորդ եմ հեզ, բայց այդ հեզը ես չեմ։ Փորձ եմ անում ինձ գտնել, փորձս փորձ է նման։ Հազար մարդ կա մեջս նստած, բայց ոչ մեկը ես չեմ։ Հայ ազգի մեծանուն գրողներն էին անում այս շենքում և շատ լավ մթնոլորտ էր, բնակարանները բաց էին բոլորի և հայրիկիս լավագույն տարիներն էին ստեղծագործման։ Համոսահյան, հայ բանաստեղծ, 1941-ից 45 թվականներին մասնակցել է հայրենական մեծ պատերազմին, 1945-51 թվականներին թղթակցել է Բաքվի կոմունիստ թերթին, 1951-54 թվականներին ավանգարդ թերթի գրական բաժնի վարիչ, 1965-67 թվականներին գրական թերթի գլխավոր խմբագիր։ Հրատարակել է բանաստեղծությունների տասնյակ շողովածուներ, կատարել է թարգմանություններ Պուշկինից, Եսենինից, Լորկայից և ուրիշներից։ Այս առաջիչ է երկրորդ պատշգամբը և այս պատուհանը, սա աշխատասենյակն էր հայրիկի, այն ննջարանն էր պապայի մամայի, մյուս կողմը մի սենյակ էլ կար, սա մեր արդեն հյուրանոցն է։ Մտնում էր իր սենյակը, երբ որ աշխատելու տրամադրությունն էր ու կարող է դուրս չգար 2 օր, 3 օր, մենք պետք է հասցնեինք ծխախոտ տան։ Ինքը այսպես էր գրում, տողը գալիս էր առաջ, սկսում էր կրկնել, հետո երկրորդ, հետո երրորդ, առանց գրելու, անգիր առաջ արդեն բանաստեղծում եք, ու լավագույն ստեղծագործությունները այս սենյակում ա եղել, որ ես ցույց տվեցի այդ տարիներին։ Բաքվից Երևան տեղափոխվելով Սահյանի ընտանիքը հաստատվեց Կասյան 3 շենքում։ Այստեղ են ծնվել բանաստեղծի Նաիրան Դալար Բարդի, Հայաստանը երկերի մեջ, մայրամուտից առաջ ու էլի մի քանի ժողովածուներ։ Ես միշտ դժվարանում եմ ասել, թե ումնից եմ ազդվել ամենից շատ։ Եթե ազդեցությունը սա որպես այսպես պիտի ընդունեն, կասեմ բոլորից էլ ազդվել եմ, որտեղ բոլորն էլ իրենց բահով իմ ջուրը բացել են։ Վաթսունից 73 ստեղծագործական ամենաբուռն տարիներն են։ Ինքը արդեն այն տարիքի մեջ էր, երբ որ սկսվեց երկրորդ Սահյանը, հրաշալի տարիներ էին, հրաշալի։ Համարյա ամեն օր բերերկենում դուրս էր գալիս սենյակից, գիշերները աշխատում էր։ Ոգևորված լրիվ ուրիշ բանի մեջ, հասկանում եք, են հոգևոր և արդեն գրած բանաստեղծումները, որը մեկը մյուսից հրաշալի։ Իդեպ Սահյանն ընտանիքում միակ ստեղծագործողը չէր։ Մայրս էլ էր բանաստեղծը, Մարիա Հակոբյան, բայց այդ հսկայի կողքին չէր երևում, չէր էլ ուզում երևալու։ Մայրս մեկ-մեկ ասում էր, համո, մի հատ լսի, բանաստեղծում էր կարդում, պապան լռում էր, հետո ասում էր, դա այսպես պիտի լինի ու լռիվ ուրիշմը, այդ կար։ Բանաստեղծին բոլորն էին մեծարում, բայց Սահյանական պարզությունը հաղթում էր, նա միշտ համեստ էր։ Նեն ինչ-որ դարձել է աշխարհի սեփականությունը, այդքանին շատից քիչ ծանոթ լինելով, ես դա չեմ, ես այն եմ, Սահակի տղան, Լորի տղան, այս Խոտի այդ քարի տղան, Գյուղի տղան, հայոց լեզվի տղան, հայոց բնավորության տղան, քանդե գրականության։ Ամաչկոտ վերին աստիճան, ամաչում էր մորս ասեր սոված, մինչև մայրս չասեր մինչև։ Այս անկյունում գարեջրի փոքրիկ բուտկա կար, այդպես կրպակ էլ չէր, չգիտեմ ինչև։ Քանի անգամ տեսել եմ այդտեղ նստած մարդկանց հետ գարեջրի կար։ Մայրս ասում էր, համո, վերջով ճանաչում են, անհարմար, ասում էր, դրանից ավելի մեծ հաճույք եմ ստանում, քան թե բանկետներից։ Սիրո, հայրենիքի ու բնության երգիչ էր Սահյանը, բայց միաժամանակ ակտիվ քաղաքացի ու հասարակական գործիչ։ Ամենակարևորը և ամենացավալին բարիությունն է, որ ամբողջ կյանքը փոխում է մարդու։ Այս ժամանակակից աշխարհում շատ դժվար է բարի լինել, բայց ինքը մեզ այդ թողեց առաջի հերթին, սեր դեպի հայրենիքը, բարիություն, սեր դեպի ազգը ու լեզուն։
Այդ ամեն ինչը ծանր էր տանել, մի կյանք շատ ծանր էր տանել։ Եվ շատ ծանր էր լինել Համոսահյանի զավակը։ Իսկ մեզ Սահյանական ժառանգությունը ծանոթացրեց բնաշխարհային գույների հետ, որոնք անզեն աչքով տեսանելի չեն։ Նրա համար հայրենիքը միայն Սյունիքը չէր, և դա տեսանելի է նրա բոլոր գործերում։